Հիմա մենք կերել լցել ենք այնտեղ արկղի մեջ, իրանք կմոտիկանան արկղին, որ այդ կերը ուտեն, մենք թաքստոցից փորձենք իրենց քնածնել։ Քանի շուն ես պատկերացնում։ Մոտավորապես 6-ից 7 շուն։ Եթե հասցնենք սկզբից մի 3 հատին իրար հետևից քնածնենք, մինչև առավոտ նրանք նորից կգան, առավոտն է նորից կքնածնենք երևի։ Կաշխատենք այսօր բոլորին քնածնել։ Տղեր, վիդեո եմ անում, քֆուր մի արեք էլի։ Նրանք հիմա քնածրել ենք։ Հերթական շներից մեկը կառանցինի կողքի տարածքում։ Հա։ Տղեկին ասել է մեկ կարան ներքև իշնի։ Մենք հիմա Եսի կարանցինի վերևն ենք, չէ՞, դեպի Մարաշ, կարանցինի կողքի տարածքն ենք, սարերի մեջ։ Ասել կողքը պասնա, Մարաշ։ Երոյուն ապտիկեն ուչին, պետ պսալ թուլել ես, այնքես, մեծել մա պետ կանալ, թե պրծը չկա, մենա վատա է տել։ Կարջ։ Ո՞տեղ նա կշրիցման եկեք։ Ստեղա գարիկ եկեք։ Հա։